Ասի, բայց Արշակ ջան, ես համոզված չեմ, որ ես քեզ սիրում եմ։ Ինձ համար ժամանակը չափից կարճ էր, ես այդքան արագ չեմ կարող միանգամից սիրահարվել, հասկանում եք։ Թեպետ հիմա ես հավատում եմ սեր առաջին հայացքից երևույթին, որովհետև Քիչ առաջ ձեր պատմածը հենց դա էր։ Հա, որովհետև ես ի վերջո համոզվեցի, որ դա էր։ Եվ դա զարմանալի երևույթ էր ըստ էության, երբ որ հոգին հոգուն է ճանաչում։ Ինքը ասեց. «Վստահի ուղղակի, խնդրում եմ, թույլ տուր ինձ։ Թույլ տուր, որ ես քեզ սիրեմ։ Դու ես այն կինը, ում ուզում եմ, որ լինի իմ երեխաների մայրը, ուզում եմ լինի իմ կողքին»։ Ես մեր նշանադրության օրը զգացի, որ սիրում եմ իրեն։ Եվ դա խոստովանեցի, իսկ եւ դուք չեք պատկերացնի, թե այդ ինչ հետաքրքիր շրջապտույտ սկսվեց կյանքի ու արագության։ Ես հետո կհասկանայի միայն իր զոհվելուց հետո, որ այդ ամբողջ վազքի եւ օրացուցային ամեն օրվա հաշվարկի մեջ կար տիեզերական մի հատուկ օրինաչափություն, որ մենք ամեն բան պիտի հասցնեինք արած լինել։